Իշխանական կոալիցիայի պատվիրակությունն այսօր ազգային ժողովում քննարկում է երկխոսությունը վերսկսելու Հայազգային կոնգրեսի առաջարկը։ Պատվիրակության անդամներ Դավիթ Հարությունյան ու Նաիրա Զորաբյանն այս պահին Հայաստանում չեն, սակայն դախոչնդո չի հանդիսացել քննարկումը սկսելու համար։ Քննարկենք բոլոր կողմերից խնդիրը։ Նպատակահարմարությունը կախված տարբեր գործոններից, կախված ընթացող այդ միտինգներից, կախված արկախման բնույթից, մենք կգանք հավասարակշռված որոշման։ Հնարավոր է իշխանությունը փորձել շուրջօրյա հանրահավաքը։ Իշխանությունները շահագրգռված են և այս 2.5 տարիների ընթացքում ցույց են տվել, որ Հայաստանում ցնցումների կողմնակից չեն։ Իսկ երկխոսության կոալիցիոն պատվիրակության անդամ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Վարդան Բոստանջյանն իրենց կուսակցության վերաբերյալ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարություններին դրական է վերաբերում։ Առաջին նախագահը ԲՀԿ-ն գնահատել էր ընտրազանգված ունեցող կուսակցությունի տարբերություն Հայաստանի Հանրապետական կուսակցության։ Ցանկացած պարագայում, երբ որ ԲՀԿ-ին մեծացում են, բարձրացնում են ու խոսում են այդպես ԲՀԿ-ի մասին, ես ինձ լավ եմ զգում։ Խորհրդարանական մյուս ուժերը խուսափողական գնահատականներ տվեցին Հայազգային կոնգրեսի գործողությունների վերաբերյալ։ Պրոբլեմների դեմ չպետք է կռվել, պայքարել, պետք է քննարկել և լուծել։ Ոմանք արդեն ավելի ակտիվ նախընտրական պայքար սկսում են 2012 թվականի խորհրդանական ընտրությունները տանող։ Լևոն Տեր-Պետրոսյանը 5 տարի է խոսում արտահերտ ընտրությունների մասին, վստահ եմ 5 րոպե իսկ չհավատալով դրա ճշմարտությանը։ Նարինե Վիչյան, Հասմիկ Փարոյան, IPF։